Բարև ձեզ, հարգելի ընկերներ։ Այսօր ուզում եմ ձեզ հետ խոսեմ մի չափազանց կարևոր թեմայով, ցավոք սրտի շատ քչերն են տեղյակ այդ թեմայից, և ցավոք սրտի այդ տեղյակ մարդկանցից չափազանց քչերն են, որ գիտակցում են այդ խնդրի բարդությունը, և ուստի հենց այդ պատճառով էլ որոշել եմ զրուցենք այդ թեմայով, իսկ ինչի մասին ենք մենք խոսելու։ Խոսելու ենք միկրոբիոտի մասին, այսինքն այն բակտերիաների մասին, որը առկա է մեր օրգանիզմում։ Դե ինչ, գնացինք։ Եվ այսպես, ինչի որոշեցի խոսենք այս թեմայով, որովհետև շատ հաճախ եմ հանդիպում այն մարդկանց, ովքեր որ ուզում են նիհարել, հետևում են տարիներ շարունակ ցածր կալորիականությամբ սննդակարգերի, բայց միևնույնն է, քաշի տեղաշարժ չկա, չնայած նրան, որ կարծես թե ամեն ինչ նորմալ է առողջականում, կամ ինչի է, երբ որ մարդիկ ընդունում են վիտամիններ, բայց ոչ մի վիտամին նորմալ չի յուրացվում, ինչի է, երբ մարդիկ ուղղակի մի թեթև մրսելով կարող են հիվանդանալ, որում բավականին ծանր, իսկ ոմանց կողքով ամենածանր վիրուսը կարող է ուղղակի անտարբեր անցնել, ինչի է հենց այդպես լինում։ Դե լավ, եկեք պարզենք հիմա։ May I have your attention please? 21-րդ դարի սկզբին գիտնականները նոր սկսեցին խոսել մի նոր օրգանի բացահայտման մասին, որը կշռում էր 2 կիլոգրամ և բաղկացած էր բազմամիլիարդանոց բջիջներից, և որին անվանեցին միկրոբիոտ։ Նա իր էությամբ հանդիսանում է մեր աղիների, մաշկի, լորձաթաղանթի, բակտերիաների միացություն։ Եվ գիտնականները, երբ սկսեցին ուսումնասիրել մեր այդ նոր օրգանը, ապշել են, քանզի ուսումնասիրությունների արդյունքում պարզվեց, որ մեր առողջությունը ընդհանուր հաշվով կախված է հենց այդ նույն օրգանից, օրինակ առողջ մաշկ, նորմալ մազեր, հիվանդություններին դիմակայելու ունակություն օրգանիզմին, քաշի փոփոխություններ, ընդ որում ոչ մեր ցանկության, և թե նիհարելու կողմը, և թե քաշ ավակելու կողմը, գիրանալու կողմը, մի խոսքով ոչ ադեկվատ պահվածներ մեր օրգանիզմի կողմից, որը հենց բխում էր նույն այդ միկրոբիոտի հետ կապված խնդիրներից։ Զուր չէ ասված, մենք այն ենք, ինչ մենք ուտում ենք, գիտեմ, որ բոլորս լսել ենք ասա արտահայտությունը, բայց այստեղ ճիշտ ժամանակն է, որպիսի մենք նորովի վերաիմաստավորենք այս արտահայտության իմաստը, ինչի, որովհետև մեր միկրոբիոտը, նույն ինքը մեր միկրոաշխարհը բակտերիաների, ինչը որ ես նշեցի, սնվում է այն ամենով, ինչով սնվում ենք մենք, այսինքն, ստեղից հետևություն, եթե մենք կսնվենք անառողջ և ոչ բալանսավորված, կունենանք առողջական խնդիրներ, բայց այստեղ ուզում եմ առանձնացնել մի առողջական խնդրի մի ենթագլուխ։ Այն մարդիկ, ովքեր որ ուզում են նիհարել ու չեն կարողանում նիհարել, դա սպառնում է իրենց, եթե իրանք շարունակեն ոչ բալանսավորված և անառողջ սնվել։ Իսկ եթե այստեղ խնդրում եմ ուշադրություն, եթե մենք ուզում ենք լինել առողջ և կարողանանք նորմալ և նիհարել ցանկության դեպքում և քաշ հավաքել ցանկության դեպքում, ուրեմն մենք ոչ միայն պիտի սնվենք առողջ, այստեղ շեշտում եմ, պետք է սնենք նաև բալանսավորված։ Բայց երկու բառով կասեմ, ինչի բալանսավորված, որովհետև հենց բալանսավորված սնունդի արդյունքում է, երբ մեր օրգանիզմում մտնում են անհրաժեշտ նուտրիենտներ, այսինքն դանցնենք նուտրիենտներով, սպիտակուցներ, ճարպեր, ածխաջրեր, վիտամիններ, հանքանյութեր և կլեչատկա, այ հենց այդ ընդհանուր միասնությունից է կախված մեր միկրոբիոտայի վիճակը ընդհանրապես։ Իսկ երբ բնականաբար մենք չենք ապահովում նման պայման, այսինքն սնվում ենք և անառողջ և ոչ բալանսավորված, խախտվում է ոչ միայն այդ բակտերիաների թիվը, նույնի մասած այդ միկրոֆլորայի թիվը, բակտերիաների առկայությունը, այլ նաև փոխվում է դրանց տոկոսային հարաբերակցությունը։ Հասկացեք, ինչ որ դիֆիցիտ ժամանակի ընթացքում բերելու է բակտերիաների, ինչ որ բակտերիաների խմբի մահվան, իսկ դա նշանակում է, որ դրանց տեղը անպայմանորեն զբաղացնելու են էլի ինչ-որ խմբի բակտերիաներ, ու որպես կանոն այդ բակտերիաները, որոնք զբաղացնում են հների տեղը, լինում են ավելի քիչ ընկերասեր, ուստի այստեղից հետևություն, որ եթե դրանք լինեն քիչ ընկերասեր, կլինի, որ ռիսկը մեծանալու է, որ մենք ունենանք առողջական խնդիրներ, և այդ առողջական խնդիրների մեջ միայն չի մտնում նիհարելը, այս դեպքում երևի նիհարելը կլիներ ուղղակի սովորական զբոսանք այգիում, այդքան հեշտ, այդ դրանից բխող կարա լինի շատ պրոբլեմներ, մասնավորապես կարա լինի սիրտանոթային հիվանդությունները առաջացող դրանից, կարող է լինել շաքարային դիաբետը, ռակը, որը այսքան տարածված է, հարգելիներս, դրա համար դրա դեմ հետո պայքարել այդ վնասակար բակտերիաների դեմ լինելու է չափազանց դժվար, ուստի շատ կարևոր է պահպանել այն օգտակար բակտերիաները, ինչը որ այս պահին առկա է ձեր օրգանիզմում։ Բայց այստեղ շտապում եմ ձեզ ուրախացնել, քանզի մեր միկրոբիոտը կամ նույն ինքը մեր նոր օրգանը, մեր բակտերիալ լիմֆոնը
միակ օրգանն է, որին մենք ունակ ենք փոփոխել, այսինքն կարող ենք եւ փոփոխել բակտերիաների քանակությունը, շատացնել եւ քչացնել, եւ կարող ենք փոփոխել եւ նրանց որակը, այսինքն դարձնել եւ անորակ եւ ավելի որակյալ։ Իսկ ոնց կարող ենք փոփոխել? Կամ ճիշտ բալանսավորված սննդի միջոցով եւ առողջ ապրելակերպի միջոցով, կամ վնասակար սովորությունների միջոցով։ Ընտրությունը մերն է։ Իսկ ինչն է բերում դիսբալանսի մեր միկրոբիոտային։ Առաջի հերթին դա սննդային սովորություններն են, այսինքն մանավանդ այն հետաքրքիր ճակերտավոր դիետաները, որոնք մարդիկ սովոր են հետևել, հան հիմնականում մոնոդիետաները եւ ոչ բալանսավորված սնունդ։ Դա բերում է սթրեսը, էկոլոգիան, տարատեսակ դեղորայքների ընդունումը, օրինակ դեղորայքներից նշեմ շատ ճանաչված հակաբիոտիկները, նույնինք անտիբիոտիկները, իսկ ինչի եմ դա ասում, որովհետև շատերին գիտեմ, երբ որ պատե եւ անպատե առիթներին ուղղակի մրսածության ժամանակ, անկախ նրանից, թե իրանց տանում են բակտերիալնի ինֆեկցիա այդ պահին կամ ուղղակի վիրուսային, խմում են անտիբիոտիկներ, սրսկում են անտիբիոտիկներ, եւ որի հետեւանքով, հիշեք, անտիբիոտիկների հետևանքով ոչ միայն վատ բակտերիաներն են մահանում մեր օրգանիզմում, այլ նաև լավ բակտերիաներ, ուստի ստացվում է դիսբալանս, եթե իհարկե անտիբիոտիկները տեղին են ընդունված, այսինքն բակտերիալի ինֆեկցիայի ժամանակ։ Բայց դրա մասին հիմա չենք մանրանում, ուղղակի հիշեք, անտեղին ոչ պատե ժամանակին ընդունելով անտիբիոտիկները բերելու են նույն իմաստով բակտերիաների դիսբալանսին, որը տարիներով կարող է չվերականգնվել, եւ այստեղից հետեւություն, որ դուք կարող եք տարիների ընթացքում ունենալ մեծ քայլերով առաջ գնալ դեպի ճարպակալում կամ հակառակը չկարողանաք անգամ մի 100 գրամ նիհարեք։ Էլ չեմ ասում առողջականային խնդիրների փնջի մասին, որը կարող է հետագայում լինել, այսինքն տարատեսակ ոչ ադեկվատ պահվածքները ձեր օրգանիզմի կողմից, ինչը որ կարող է նաև հղի լինել մահվան վտանգով։ Եվ հիմա իհարկե կարող է ցակել շատ տրամաբանական հարց։ Լավ, ասենք թե իմ միկրոբիոտան դիսբալանսի է բերած։ Ինչ-ինչ դեղորայքների պատճառով, ու ասենք որոշ դիետաների պատճառով, կամ մենք չենք ուզում, որ այդ դիսբալանսը լինի հիմա կարգին վիճակում, բայց ուզում ենք այսուհետև շարունակվի այդպես։ Ոստի ինչ է պետք անել։ Պետք է առաջի հերթին սնվել առողջ, եւ այստեղ էլի նորից ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալ բառի վրա. սնվել բալանսավորված, սա շատ բաղկացուցիչ բառ է, որովհետեւ բալանսավորված սնունդը, արդեն ինչպես նշեցի, շատ կարևոր է միկրոբիոտայի ֆոնի ընդհանրապես պահպանման համար։ Ուտել օրեկան 600 գրամից մինչև 1 կիլոգրամ եւ բանջարեղեն եւ միրգ։ Հիմնական շեշտը հանգարճ չտաք բանջարեղենին, մենակ կամ մենակ մրգերին։ Փորձեք կես-կես անել, դա ավելի իդեալական տարբերակ կլինի, բայց մոտավորապես հասկացեք 600 գրամից մինչև 1 կիլոգրամ։ Բայց անպայման ուղղակի խնդրանք, ուշադրություն դարձրեք, որպեսզի այդ մրգերը եւ բանջարեղենը լինեն մաքսիմալ թարմ, որովհետեւ մաքսիմալ թարմ վիճակում է պահպանվում նույն բանջարեղենների եւ մրգերի մեջ այն օգտակար նյութերը, մասնավորապես վիտամինները, անկանյութերը եւ կլեչատկան, որ այդքան պետք է մեր միկրոաշխարհին, մեր բակտերիալների աշխարհին, քանզի հենց կլեչատկան է համարվում մեր միկրոֆլորայի հիմնական սնունդը։ Հարգելիներս, ինչի համար որոշեցի անդրադառնալ հենց այս միկրոբիոտայի թեմային, այն նրա համար, որ ուղղակի ձեզ հասցնեմ այն միտքը, որ միայն առողջական խնդիրներ չունենալու հետևանքով, այսինքն լինում են մարդիկ, որ անալիզներ են տալի, ասենք հորմոնների, բիոքիմիայի, ընդհանուր արյան անալիզը, ու կարծես թե ամեն ինչ նորմալ է, բայց այդպես էլ չեմ կարողանում հասկանալ, ինչի չեմ կարողանում նիհարել, կամ ինչի չեմ կարողանում օրինակ քաշ հավաքել, որովհետև հենց ամբողջ խնդիրը կարա թաքտված լինի միկրոբիոտայում։ Իհարկե միկրոբիոտան կարգի բերելու համար նաև արվում է բժշկության մեջ, կիրառվում է նաև որոշ թերապիաներ, որի մասին մենք հիմա չենք խոսա, որովհետև քանզի իմեջը բժշկական հետ չէ, կա նաև որոշ սննդային հավելումներ, որ նույնպես կարող է պահպանել միկրոբիոտայի բալանսը, բայց դրա մասին հետո կխոսենք։ Դրա համար ես որոշեցի ձեզ ծանոթացնեմ, եւ նաեւ հիմա այս ամեն ինչի ձախ, հիմա եկեք ամփոփենք։ Ուրեմն ի՞նչա պետք առաջի հերթին, որպեսզի դուք կարողանաք նիհարել։ Առաջի հերթին պետք է սնվել առողջ եւ բալանսավորված։ Հիշում եք, չէ՞, դա բաղկացուցիչ բառ է, բալանսավորված, միայն առողջը ստեղ կարթեն կարևոր չէ։ Ուղղակի ուշադրություն դարձրեք ձեր միկրոֆլորային, եւ ամեն ինչ կլինի հիանալի։